որ հասկանում ես սխալ ենք անում։ Ճղայնանալու է ախրին, քարթեն թղթով իմ պապանը։ Սխալը առաջին հերթին քեզնից է եկել, որ առանց ինձ ասելու տանից դուրս ես եկել։ Ես այնքան լարված էի ու խառը, որ ոչ մի բանի մասին չէի կարող մտածել։ Էլ չենք շարունակում։ Ուղղակի սրանից հետո ինչ քայլ անում ես, ես պետք է իմանամ։ Բայց հիմա ուր ենք գնում։ Գնում ենք լուսաբաց դիմավոր ենք։ Չէ, խնդրում եմ քեզ, չեմ կարող, պատկերացնում ես դու։ Ինչ լինում է թող լինի։ Ես ուրենք եկել, Չարենցի կամարի մոտ։ Միշտ երազել եմ ես տեղ լինել։ Դե հետա դրա համար էլ եկել ենք, արի բարձրանանք վերա։ Ժամանակի նման անեզր և լորության նման անբար։ Որքան գնում այնքան անեղծ ու խորն ես դու ինչպես անթար։ Ամեն գարնան կարծես նորից նույն գիրկն ես ինձ կարդում անբար։ Եվ նոր եմ իշտ իմ աստքո, իմ սերանգին, իմ սերանմար։ Շատ սիրուն ես ասմունքուն։ Պաշտում եմ Չարենցին։ Այս տողերը նվիրված են Արփինեին, Չարենցի մեծ սիրուն։ Ճիշտ ասած, տողեր քեզ չեմ կարող նվիրել, բայց փոխարենը կարամ տակացնեմ քեզ։ Ադյալով ու տաք թեյով։ Մի րոպե ստեղ սպասի գնապե։ Որտեղից։ Մեքենայի մեջ։ Ես ամեն ինչ ունեմ։ Հեռու գնամ։ Չէ։ Ինչի։ Կմրսես։ Հետ էի ուզում լսել։ Դես քաղաքը ինչ սիրուն է, լույսերը։ Հալո։ Վլադ տղա, Սայդանա։ Հա, տիկին Այդա ջան, այսինչ լավա զանգել եք, ամեն ինչ նորմալ է։ Հա, հա, ասեցի զանգեմ ասեմ, որ Ռոզայի հայրը տարավ Ռոզային։ Հա, վերջը գնաց, հա, հետը։ Հա, գնաց տղաս։ Լավ, լավ, Վլադ ջան, կներես,
Ուղղակի որ ձեր տանն էինք ապրում, մտածեցի զանգեմ ասեմ քեզ, խոսեմ հետդ։ Հա, Տիկին Այդա ջան, լավ է կարել, որ զանգել եք, երբ պետք լինի ու ինչ հարցով պետք լինի զանգեք։ Ձեզ Այդա ինչի զանգեցիր։ Այնուամենայնիվ Տիկին Այդան իրան շատ տարօրինակ է պահում։ Շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ քեզ այս զգացողությունների համար, ես առաջին անգամ եմ այս զգացողությունները ունենում, շնորհակալ եմ։ Վայ, ամբողջ գիշերը աչք չեմ փակել, գլուխս ցավում է։ Վայ, ես էլ, ամբողջ գիշերը Ռոզայի մասին եմ մտածել։ Ես լավ էլ քնել եմ։ Այդա դեմքիդ գույն չկա, չես քնել։ Տնորենի պաշտոն ես ստացել, բոլորից լավ պիտի քնած լինեիր։ Այ երեխեք ջան, չէիք սպասում։ Ուրախ եք, չէ՞։ Չեք պատկերացնի, թե ինչ ուրախ եմ տեսնելով ձեր ուրախությունից փայլող աչքերը։ Դուք հիմա եկել եք։ Ես եկել եմ զբաղեցնելու իմ պաշտոնը և իմ ատամը և իհարկե զբաղվելու ձեր դաստիարակությամբ։ Շնորհակալություն, Անի Դավիդովնա, մեր դաստիարակությամբ զբաղվելու կարիք չկա, ու կարծում եմ, որ ժամանակն է, որ դուք զբաղվեք ձեր… Էլեն լռի։ Շնորհակալություն, Այդա, որևէ մեկը ավելացնելու ինչ-որ բան ունի։ Դե եթե պիտի Այդան մեր բերանները նորից փակի, ապա ոչ, ասելիք չունենք։ Դուք մեզ ասելու բան ունեք։ Երբ պահագա կխոսենք։ Իսկ հիմա, Այդա, արի ինձ մոտ, անցիր իմ սենյակը։ Բարի լույս, իմ մարքը հետս դր։ Բարի լույս, բայց ես արքայադուստր լինելուց շատ հեռու եմ։ Հավատա դու ավելին ես, ու պետք չի քեզ թերագնահատես լսում ես, դու ավելին ես։ Ուղղակի մեզ լույս աշխարհ բերողները ստիպել են մեզ, որ… Մի խոսա, էդ հենց իրանք են մեղավոր, ու իրանք պետք է գլուխները կախման կան, դուք մեղք չունեք։ Արի չխոսանք էլ իրանց մասին։ Ես մենակ ուրախ կլինեմ։ Այս ինչքան շատ էի քնել։ Շատ, բայց ասա որ լավ էր իմ գրկում, տաք ու ապահով։ Ես հասկանում եմ, որ շատ սիրում տեսարանը, ու մենք կարանք մնանք, բայց… Նորեք մեզ տեսնում։ Գիտեք չէ, որ այսքան ժպտալ պետք չի, կնճիռներ կառաջանան, կծերանակ։ Իսկ դրանք վերացնելը շատ թանկ հաճույք է։ Հարուստ տղա գտար, լեզուդ երկարեց։ Լսի աղջիկ ջան, ծրտերն ընկելը, իսկ քաչալ լինելը հղիա հիվանդանալու վտանգով, հասկացա՞ր։ Այսինքն այն, որ եթե չեք ուզում այստեղ փիտրացավի նման ման գալ, ուրեմն մեզանից հեռու մնացեք, հասկացա՞ք։
Որովհետև նույնիսկ ձեր սիրելի Անի Դավիդովն այն վերադարձը ձեզ չի փրկի։ Մարդներ, ինձ ինչ-որ մեկը կարա բացատրի, ինչ ա նշանակում Վեդմայի հետ գալը։ Ինչ-որ մեկը չէ, հենց մեր Քրիստը, որովհետև ես գործի գլուխ ինքն էր կանգնած, հա՞։ Դե ինչ ասեմ, նորմալ ա ուրեմն ես լուծումը, Անջո։ Սրանք սկում են Անի Դավիդովնայի վերադարձը։ Թող սկան, ով ասել, որ իրանք միշտ պետք է ուրախ լինեն, մենք էլ մի անկյունում միշտ կուչ եկած։ Հա, մեկ-մեկ էլ թողում ենք տեղերով փոխվենք, ինչ կլինի որ։ Բաղնիկը տանուշ։ Վերսի, հետ ինչ ես սարկում։ Այն ինչը, որ դու սիրում ես։ Գիտես, եվ այսօր այն եզակի օրերից է, որ համեսով ուտել եմ ուզում։ Դե դու են մարկանցից ես, ովքեր որ հացնել են դրամադրության պուտում։ Լավ, անստի։ Ինչ ես ասնայում, եվ ակեր։ Զարմանում եմ, նստած ենք իրար կողք ու չենք վիճում, վաղուց ենց բան չեր եղել։ Վատա։ Չէ, նավա, ավելին ասեմ, սա իմ երազած պահերից մեկն է։ Իմ երազանքները մի քիչ այլ են, ես ավելի ջերմ ու ռոմանտիկ կյանք եմ ես համար պատկերացնում, բայց ամեն ինչ հերթով, համբերություն ունեցող մարդը կյանքում ամեն ինչի հասնում է։ Մերսի, ամեն ինչ շատ համով է։ Անուշ լինի, սրանից հետո մենակ նախաճաշ անելուց հետո ես տանից դուրս գալու։ Եվա, խառնել ես, մեզնից հավին դու ես։ Կյանքս։ Ինձ մի հատ նորմալ հագուստ դիր։ Ինչ ես հասկանում նորմալ ասելու։ Դե, այսօր պապայի հետ հանդիպում ունեմ, ուզում եմ մի քիչ ներկայանալ իրեն։ Դուք ինձ չէիք սպասում, բայց ես վերադարձա այդը։ Մենք դա արդեն հասկացանք։ Եվ, ուրախ չես իմ գալու։ Եթե անկեղծ, ապա… Գիտեմ այդը։ Գիտեմ, որ դու շատ ուրախ ես, որ նորից պետք է աշխատես։ Ես ուզում եմ, որ այսուհետ ամեն ինչ լինի իր տեղում, բոլորը լինեն իրենց դերերում։ Այո, բոլորը պետք է լինեն իրենց ճիշտ տեղում։ Համամիտեմ այդը։ Դա վերաբերվում է նաև ինձ։ Ես նույնպես պետք է լինեմ իմ ճիշտ տեղում, որպեսզի դուք բոլորը դիմանաք ձեր տեղը։ Անի Դավիդովնա, մենք… Դուք պետք է իմանաք ձեր տեղը և պետք է ենթարկվեք ստեղի կանոններին։ Այլապես ես այլ մեթոդ կմշակեմ ձեզ ենթարկեցնելու համար։ Սա կենդանաբանական այգի չի։ Մենք էլ կենդանիներ չենք, որ դուք մեզ ենթարկեցնեք։ Լարված ես այդա, բայց պետք չի։ Ես այսուհետ այլ կերպ եմ լինելու։ Ես այլևս չեմ պորտկալու։ Այսուհետ Սարոյանին ամեն ինչ կներկայացնեմ, ճիշտ այնպես, ինչպես որ կա, ձեր ուզածի պես։ Եվ թող Սարոյանը ինքը որոշի ցանկացած ելք։ Երբ ես քո հետ եմ, դու պետք է միշտ շպտաս։ Փորձում եմ, բայց միշտ չի, որ ստացվում։ Սենց չեղավ է,
Սպասիր, պետք է մի բան մտածեմ։ Մտածի Կարեն ջան։ Նենց բան մտածի, որ կարանաս ծիծաղ բերես իր դեմքին։ Ուր ենք գնում հիմա։ Մեր տուն։ Չէ, Կարեն, ոչ մի դեպքում, ես չեմ գալիս ձեր տուն։ Լսի, աղջիկ ջան, մեր տունը շուտով դառնալու է նաև քո տունը։ Ես այդ կարծիքին չեմ։ Խնդրում եմ ինձ տալ մեր տուն աղջիկների մոտ։ Չէ, խավ, համաձայն չեմ։ Ուրեմն տար պապայիս տուն։ Գոնե տենց մի ասա, էլի տար պապայիս տուն։ Էդ ուր պապա լինելը ուր։ Ու մոռացի դրա տուն ոտ դնելու մասին։ Ինքն այմ հայրը, ու ունեմ այն ինչ ունեմ։ Նենց չի ամբողջ կյանքում քեզ պահել, մեծացրել, երկու օր էլի հայտնվել է։ Ուր էր։ Այդ կապ չունի։ Ռոզի, արի չկռվենք։ Ես քեզ ասում եմ, դու իր տուն չես վերադառնալու։ Ուրեմն տար աղջիկների մոտ։ Իրանց մոտ էլ չեմ տանելու։ Ես էլ ասում եմ, Կարեն, ես ձեր տուն չեմ գալու։ Օքեյ, չես ուզում, չեմ տանի։ Կտանեմ այն ժամանակ, երբ որ դու օրինական ինքինը կլինես։ Հիմա ուր ենք գնում։ Հիմա գնում ենք քաղաքից դուրս, շատ սիրուն տեղ, որտեղ լինելու ենք ես Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շատ լավ։ Որը ձեզ համար չէի ասի։ Պարոն Սարոյան, դուք շատ ներփանակատ մարդ եք, ու միանգամից հասկացաք, որ լավ չի մեր դրամադրությունը։ Իսկ պատճառը երեխեք։ Հարսիկ ջան, պետք չէ լրացնել երեխեքին։ Ես շատ լավ հասկանում եմ, որն է նրանց անհանգստության պատճառը։ Շտապեմ ասել, Անի Դավիդովնան վերադարձել է, բայց այստեղ որոշումներ կայացնողը ես եմ լինելու, և նա ձեզ ոչինչով չի կարող նեղացնել։ Բայց Անի Դավիդովնան մեզ չի նեղացնում, ու մենք իրան շատ ենք սիրում։ Սիրում եք, որովհետև մեզ է նեղացնում։ Անի Դավիդովնան իր մոտ է։ Այդայի հետ։ Եվ բայց դու խոսք էիր տվել, որ Անի Դավիդովնան… Այսինքն վեդման։ Չի գալու էստեղ ու նորից ղեկավար չի խաղալու մեր գլխին։ Մենք Այդայի համար այնքան էինք ուրախացել։ Ես պապուս հետ խոսացի ու ինքը ասեց… Նորություն ով կա էստեղ։ Ինչի համար։ Ուզում եմ իմանամ, ինչ դաստիարակություն տվե աղջկաս, որ ասես անդաստիարակա դուրս եկել։ Yeah. Լսի, ուրեմն քեզ ինչ ենք ասում։ Ամբողջ կյանքումդ պիտի մոմ վառես ու եկեղեցիներից դուրս չգաս, որ Ռոզայի նման աղջիկ ունես, հասկացա՞ր։ Եկեղեցում մոմ վառեմ, որ թող է փախել, ատնից, հա, այն հարուստ տղու հետ։ Դե շատ եմ հոգնում էլի։ Շատ-շատ են վիրահատություններդ, կարծում եմ դրանից է, հա։ Ահ, Ռոզան ջան, հա, բայց մի ուրիշ ուրախություն եմ ապրում, գիտես, երբ տեսնում եմ իմ հիվաններին ապակինված։ Իդեպ Կարենը գիշերը քեզ հետ վիրահատությանը, չէ՞ եղել։ Չէ։ Ո՞նց։ Կարենը ընդհանրապես հիվանդանոցում չի եղել։ Բայց ես էլ գիտեմ քեզ հետ վիրահատությանը, դրա համար ոչ զանգել եմ, ոչ էլ անհանգստացրել։ Բայց քեզ բան, ռմյած զանգի։ Հիմա տեսնենք, որտեղ հատղաս։ Հա, մամջան։ Տղես, կարող եմ իմանալ, որտեղ ես։ Որովհետև հենց նոր պապայից հետ պարզեցի, որ դու իր հետ վիրահատության չես եղել և հիվանդանոցում էլ չես եղել գիշերը։ Բայց ես քեզ տենց բան չէի ասել, մամ։
Կարեն ջան, դու ինձ ընդհանրապես ոչ մի բան չէիր ասել։ Ես ուղղակի ենթադրեցի, որ դու հիվանդանոցում ես papայի հետ։ Էլ հարցրա ուր ես։ Խնդրում եմ, քեզ չասես, որ իմ հետ ես։ Մամ, վլադի հետ քաղաքից դուրս ենք գնում։ Կարեն ջան, հա բայց կարելի էր, չէ՞ միած զգուշացնել։ Կներես, մամ ջան, սխալվել եմ։ Երբ եք գալու, Կարեն ջան։ Արի քեզ ոչ օր ասեմ, ոչ ժամ։ Վլադի հետ եմ հանգիստ եղի։ Պետք լինեմ զանգի։ Սա թող մեր գաղտնիքը լինի։ Չհասկացա։ Պաստորին քաղաքից դուրս է, հա գնաց է։ Դե գոնե կարևորը գիտենք, որ Վլադի հետ է լավ։ Զարմանում եմ, գիտես։ Ես ինչ անպատասխանատվություն եմ։ Հմ։ Տանից դուրս է գալի ալարումը, հա, ասի ուրա գնում։ Ես երկու աղբեր գլուխներին, խելքներին ինչ փչի անում են, հա։ Գիտեք ինչ եմ մտածում, ինչ լավ ա եղել, որ Ռոզան այդ հիմարի տնից փախել ա, շատ լավ ա եղել։ Հա, բայց ինչի առանց մեզ տեղյակ պահելու։ Հեսա հերը կբողոքվի ու ձեր համար խնդիրներ կստեղծի։ Եվ կոգնես մեզ։ Ինչքան օգնեց, որ Վեդման էլ հետ չգա, դենց էլ կոգնի Ռոզայի հարցում։ Կներես, բայց ճիշտն է դա։ Դու ինչ ես դժգո։ Ինձից հասնում էր պապուս ասեի, ասեցի։ Համել հիմա Անի Դավիդովնան էլ ինքնագլուխ բաներ չի անի։ Լավ, լավ եղբայր, մի բարկացիր։ Կարո՞ղ ես սուրճ հյուրասիրենք։ Սուրճ։ Արդեն ցրտերն ընկել ա, կարաս թե հյուրասիրես։ Թե թե սուրճ։ Ոչ մի բան։ Էլեն, ինչ ես մտածում։ Շատ լավ բան։ Մտածում եմ կարելի է երեխեք այս տունը վերանորոգել։ Ինչ որ ինտերիերի փոփոխություններ, սենց նստի, որ տեսնեմ դեմքը։ Ինչ որ ինտերիերի փոփոխություններ անենք ու նենց անենք, որ Վեդման հասկանա, որ այս մեր տունն է, ու ինքը չի որոշում ոչ մի բան ստեղ։ Ու ընդհանրապես, եթե ինքը մտածում է, որ մենք պետք է իրենց վախենանք, թող ինքը վախենա ու մեզանից հեռավորություն պահի, հերիք եղավ։ Լավ, դե դուք նստեք, մենք դուրս գանք։ Ո՞ր ենք գնում։ Դե ուր տանումա գնա էլի, հարցեր մի տուր։ Իսկ աղջիկները։ Քրիստիան, դու երևի մոռանում ես, որ այս տղեն քո հետ է նշանված, ոչ թե մեր, ու մեր հանդեպ պարտավորվածություններ չունի։ Հա, էլի, քանի տեղատանում գնա, էլի ինչ ես ավելորդ հարցեր տալիս։ Գնա, գնա։ Բարև ձեզ, համեցեք։ Ես ձևականություններ չեմ սիրում։ Զբաղեցրու կոտերը։ Եթե անկեղծ, ես ինձ վատ եմ զգում մեր մեջ եղած անախորժության համար։ Համարենք դա ոչ հաճելի, միջադեպ կամ խոսակցություն։ Բայց ինչպես ամեն մի երևույթից, ես խոսակցությունից էլ կարելի է դաս քաղել։ Իհարկե։ Ոչինչ հենց այնպես չի լինում։ Նույնիսկ ամենատհաճ դեպքից կարելի է լավ պատումներ քաղել։ Անխոս։ Ես ուզում եմ լինել այստեղ տիրող, իրավիճակի կիզակետում, դա շատ կարևոր է ինձ համար։ Ես բացարձակ խնդիր չեմ տեսնում։ Ես չեմ ուզում հանկարծակի գալ ինձ մատուցվող ինֆորմացիայից։ Բանն այն է, որ ես երբեք չեմ ցանկացել ձեզ ծանրաբեռնել։ Դա է եղել պատճառը, որ ձեզ հեռու եմ պահել բոլոր տեսակի խնդիրներից։ Եկեք անկեղծ լինենք։ Կարող եք ասել, ես ինչու եմ զբաղեցնում այս պաշտոնը։ Բավականին բարձր աշխատավարձ ստանում։ Եթե չպետք է կարողանամ տնորինել այս հաստատությունը։ Անի ջան, ասացի տնորինել, ղեկավարել նման բարերից։ Ամենից առաջ դու պետք է մայր լինես հաստատությունում։ Աղջիկները պետք է քեզ սիրեն։ Հավատացեք, ես մայր եմ նրանց համար։ Պարզապես ես ավելի խիստ մայր եմ։ Հարցունքում նրանք ճնշվում են իմ խստությունից և ըմբոստանում իմ դեմ։ Խնդիրներին էլ միասին լուծում կտանք, որ իմ մոտեցումը լինի օբյեկտիվ։ Բարև ձեզ։ Ոչ խանգարեցի։ Սուրճը սառում է։ Իսկ ես սառն եմ սիրում սուրճը։ Հետաքրքիր տեսակ ես շատ։ Այդ պատճառով էլ ձգում ենք իրար, մաշ։ Հա։
ճիշտ բար կտար ներկայացնելու համար մեր հարաբերությունները։ Մենք ուղղակի ձգում ենք իրար։ Այո, ձգում ենք։ Բայց կարող ենք լինել ավելի։ Եթե իհարկե դու ազատվես քեզ խանգարող հանգամանքներից։ Իսկ դու ինչ ես հասկանում խանգարող հանգամանք ասելով։ Դե ասենք քո հետաքրքրությունները կամ ասենք սերը Կարեն անունով տղայի նկատմամբ։ Սուրճը ցարած, լրիվ խմելու ենթակա է։ Ես հույս ունեմ, որ մոտ ժամանակներս կմոռանաս նրան մաշ։ Կարծում եմ այո։ Կարծում եմ ես այդ ճանապարհին եմ։ Իսկ ես քեզ օգնում եմ առաջընթացի հարցում։ Այն էլ ինչքան։ Ես մենակ ուրախ եմ, սիրում եմ, երբ մարդկանց օգտակար եմ լինում։ Ուղղակի չեմ սիրում, երբ ինձ օգտագործում են։ Գիտես, ես էլ չեմ սիրում մարդկանց օգտագործել։ Շատ լավ։ Ուրեմն առիթ չենք ունենա անկախ մեզնից միմյանց նեղացնել։ Հայկ, ես կպչուն մարդ չեմ, ու եթե զգում եմ որևէ մեկի կողքին իմ ավելորդությունը, ապա լուր հեռանում եմ։ Զարմանում եմ ուղղակի, ինչքան կարա տղամարդը կույր լինի, որ քեզ պես աղջկան թողնի ու գնա։ Ու գնա ուրիշի մոտ։ Ես չգիտեմ, թե դուք ինչ հարցով եք եկել, բայց կխնդրեի դրսում սպասել, մինչ ես եւ պարոն Սարոյանը կավարտենք մեր զրույցը։ Անի Դավիդովնա, հանգիստ։ Թող Ռոզայի հայրը ասի, ինչ խնդրով ա եկել։ Հա, եկել եմ բողոքելու։ Կարող ա ես դրա իրավունքը չունեմ, բայց դուք իմ աղջկան շատ վատ եք դաստիարակել։ Դուք իրավունք չունեք մեր երեսին դասելու։ Հատկապես ես գիտեմ, թե Ռոզան ինչ տեսակ մարդ ա։ Դե, հա, կարող ա մտածում եք լավն ա, կարող ա լավն ա, բայց համենայն դեպս շատ վատ դաստիարակություն ունի։ Բավական ա։ Այդ աղջկա դասերակությամբ մենք ենք զբաղվել։ Չեք հասկանում, որ մեզ եք վիրավորում։ Ինչ անեմ, հա՞, ինչ ասեմ, ինձ թողում գնում ա, ոչ սիրում ա, ոչ հարգում ա, ոչ ընդունում ա, չգիտեմ, մի խոսքով, թողեց գնաց։ Ուր գնաց։ Ինչ իմանամ ուր, վերա կարամ ասեմ ում հետ։ Դե, տղակարը ձեր հաստատությունը մերկու անգամ տեսել եմ, ինչ էր անունը, ահա, Կարեն։ Ինչ անունդ։ Անտեշանպես թողեց, նստեց մեծ հարուստի ավտոն ու գնաց։ Դե, ես էլ ասի, կարող այստեղ եկած լինի։ Ոչ, այստեղ չի։ Խնդրեմ, պարոն Սարոյան, ասեք ինձ, խնդրեմ, ես հիմա ինչպես պետք է վարվեմ, եթե Ռոզան մեր հաստատության և մյուս աղջիկների անունը գետնումն է տալիս։ Ինչ կասես։ Կասեմ, որ շատ սիրոն դրախտային վայրը։ Ու ես դրախտային վայրի բնակիչները ես ու դու ենք։ Կարեն սխալա մեր էստեղ լինելը։ Ինչի՞։ Ո՞վ այդ որոշում։ Կասես։ Ինչ բացատրություն ենք տալու։ Ում բացատրություն տանք։ Նորահայտ հարբեցող հայրիկիդ, թե Դավիդովնային։ Կասես ինձ։ Հա, երևի դու մտածում ես ծնողներիս։ Իրանք պարտավոր են ընդունել քեզ ու իմ որոշումը։ Ու ես ամեն ինչ անելու եմ, որ դու երջանիկ լինես, որ մենք միասին լինենք։ Հավատա ինձ։ Դու ինձ ստիպում ես, որ ես հավատամ հեքիաթներին։ Ինչի ուրիշ տարբերակ կա։ Ամեն ինչ լավ ա լինելու։
Լսում ես։ Շատ համով, բայց մի քիչ կծուն ավելացրեք, հա? Դա։ Ալո։ Այդ տղա ոնց է երևում, որ դու Կարենի ընկերն ես։ 4 ժամա զանգում եմ։ Նոր ես վերցնում։ Ձյաձ Արտաշկներ եք, ոնց եք։ Նորմալ։ Ընկերդ հետ դա։ Չէ։ Ոնց թե չէ։ Չհասկացա։ Դուք միասին չեք։ Քաղաքից դուրս չեք։ Չէ, Ձյաձ Արտաշ։ Երեկվանից լուրջ ունեմ Կարենից։ Կարա պիտի խափի ասեի միասին ենք։ Դե Կարեն ջան, եթե խափում ես, գոնե զգուշացրա, որ չբռնվենք, էլի։ Չի պատասխանում, ուշացանք։ Այդ այդ երբանը սկսեցիր խապել։ Պապ։ Մորդ խապել ես, իսկ հիմա ինձ ճիշտը կասես, ուր ես։ Քաղաքից դուրս եմ։ Հələ մի հատ էլ ասա, որ Վլադի հետ ես։ Ասա, մի ամաչի։ Վարկաններ առաջ եմ խոսել Վլադի հետ, որ ընդհանրապես տեղեկություն չունի քո մասին։ Պապ, ես ասացի քաղաքից դուրս եմ։ Կարող է ախպորդ հետակապված։ Հերս, ոչ մեկի հետ կապված չի, ամեն ինչ նորմալ է, ես իմ անձնական հարցերով եմ, կարաս հանգիստ լինես, լավ ցավոտ տան։ Էլ մի զանգի էլի Ռոզին։ Ինչի՞։ Դե կարող է իրանց գեղեցիկ ժամանցը փչացնես։ Դեան, որ հարմար չլինի, կանջատի։ Ընդհանրապես, խնդրում եմ էլի քո երևակայությամբ աշխատի այդքան հեռուն չգնաս։ Հաստատ իրանք քո պատկերացրած ժամանցը չեն անցկացնում։ Բայց ինչու ոչ։ Որովհետև մենք Ռոզային նոր չի որ ճանաչում ենք։ Ինքը հաստատ առանց Կարենի պաշտոնական քայլերի թույլ չի տա, որ շատ մոտենա իրան։ Չնայած ես էլ չէի հավատում, որ կարող է ինքը Կարենի հետ գնա ու գիշերը տոն չգա, բայց փաստացի մարդը գնացել է։ Ալո։ Հայլ։ Լավ, էլ մի ձևեր թափի, իբր ամեն ինչ լավ է։ Այդ գնում ես Մեղրամի, իսկ քո համար ման ես գալիս, ամուսնանում ես, մի հատ քույրերի տեղյակ չես էլ պահում, հա՞։ Այլ են գժվել ես, ի՞նչ ամուսնություն, ի՞նչ Մեղրամիս։ Լավ, հոգուդ հետ եմ խաղում։ Լսի, գիտես, չէ՞ անտիկվար հերդ էլի եկել էր, եկել է պատմել է Դավիդովնային ամեն ինչ։ Ոնց այդ տեղը։ Բայց անի Դավիդովնան։ Այ Ռոզա ջան, քո գնալուց հետո այնքան բան աստեղ փոխվել։ Էլի Անի Դավիդովնայի ստրկատիրական կարգերն են դիրում։ Հիմա էլի իմ պատճառով խնդիրներ կունենանք։ Ինչ ասում։ Ռոզ, դու մեր մասին մի մտածի, հա, ամեն ինչ լավ կլինի։ Դու մենակ ասա, որ երջանիկ ես ու այդ մեզ հերիքա։ Էլի ես Կարենի հետ գնացի, որովհետև այդ մարդը հարբեցող է, հասկանում ես, իր հետ անհնար է։ Շատ ճիշտ ես արել, որ գնացել ես։ Բայց անպայման կվերադառնամ, որ իմ պատճառով ձեզ չպատժեմ։ Ռոզա, պետք չի, տենց բան չանես։ Լավ, լավ էլ են։ Ռոզի, ուտելիքդ եկել է։ Նա ինչ համով բաներ են բերել իմ աղջկա համար։ Կարեն, մենք պետք է հետ վերադառնանք։ Ինչի՞։ Պապասը գնացել է ու Դավիդովնային բողոքել է արդեն։ Հալավ արել, մեզ ինչ, դու ինչ ուզում է անի։ Պիտի վերադառնանք։ Լավ էլի Ռոզի, մենք ոչ միտեղ չենք գնալու, ավելավ արի հաց ուտենք։ Լսում եմ Անի ջան։ Բարև Արտաշես։ Դավիդովնա ջան, ինչ որ բանա պատահել, բարկացած ես երևում։ Դու ճիշտ ես, բարկացած եմ։ Ու գիտես ով է մեղավոր։ Մեղավորը որդիդ։ Որ մեկը։ Կարենըդ։ Խայտառակ վատ պահվածքա ցուցաբերել։ Գնացել է հորտնից գիշերվա կեսին սաներիցս մեկին դուրս ահանել ու ամբողջ գիշեր պահել է չի տարել տուն։
Ուրիշ մեկը դա արած լիներ, վաղուց ոստիկանություն դիմաց կլինեի։ Դավիդովնա ջան, պետք չի ոչ մեկին դիմել։ Այս հարցին ես լուծում կտամ։ Տուր Արտաշես, անպայման տուր, որովհետև շատ անհարմար բան ստացվեց։ Հիմիջայլոց Սարոյանին էլ ասա հասել։ Իսկ հետագա անախորժություններից խուսափելու համար հետագա անախորժությունների բանը չի ասնի, Անու ջան։ Լսում եմ ձեզ։ Կարող եմ ներս գալ։ Նախ ներկայացեք։ Ես Քրիստինեի մաման եմ։ Մեր Քրիստինեի։ Հա։ Ինչի նման չեք։ Բացարձակ։ Ես ձեզ հավատացնում եմ, որ ես եմ իրան լույս աշխարհ բերել։ Ու հիմա եկել եմ իմ աղջկա հետևից։